Նախ ուրախ եմ, որ այս քննարկումը դարձավ քննարկում դաշնակցության մասին։ Եվ սա միշտ մեզ ուղեկցել է 135 տարի, մեր համար սա նորություն չի։ Մի կողմը միշտ քննադատել է, մերժել, հերքել, ինչ անուն ասես տվել են, բայց մի պարզ բան չեն հասկացել, որ սուտնա մերժելով եւ հերքելով վերանում։ Ճշմարտությունը մերժելով եւ հերքելով ամրանում է։ Եվ դա է պատճառը, որ 135 տարի մեզ մերժում են, բայց 135 տարի մենք կանք։ Այս ֆենոմենը իհարկե դուր չի գալիս առաջի հերթին թուրք-ադրբեջանական տանդեմին։ Նրանք այնքան են պայքարել մեր դեմ, որ դուք չեք էլ հասնի դրան վազելով։ Եվ այս առումով ես իսկապես հիմա իմ խոսքը ուզում եմ ուղղել պարոն Հակոբյանին, բայց Հակոբ Մովսեսին ասելիքս մի բան է լինելու, որովհետև ես իր հետ ունեցել եմ առիթներ նաև բանավիճելու այս թեմաների շուրջ իդեպ, երբ որ ինքը այս հանգամանքը չուներ, ազատ մտավորական էր, իսկ Հակոբ Հակոբյանին այլ բան է լինելու, որովհետև նա հիմա դարձել է ՔՊ-ի թեթև ձեռքով ծանր հրետանի դաշնակցության դեմ։ Այսինքն դուք դարձել եք դաշնակցության դեմ դատի մեղադրող կողմը։ Հակոբ ջան, դուք գիտեք, չէ, ինչ արդյունքի են հասել դաշնակցության դատողները։ Դաշնակցության դատողներն այսօր արխիվացված են, ով էր արխիվից խոսում, արխիվացված, կայսրություններ են, դաշնակցությանը դատել արխիվացված են, չկան այդ կայսրությունները։ Դաշնակցության մեջ այնքան մեծեր կան, մեծեր, արդի սերունդն ատատեսել դրանց մասին ասեց, Գեղամը Սոս Սարգսյանին մոռացավ ավելացնեմ, ուրեմն իսկ այն փաղանգը դաշնակցական որ եղել է, մենակ ասենք Թումանյան, Ավետիքի Սահակյան, այս անունները հերիք են, որ անգամ Հակոբ Մովսեսը չհամարձակվի դատել այդ կուսակցությանը, այդ մեծերի չափ չկա, կներեք Հակոբ Մովսես։ Ելույն մնաց ՔՊ-ն փորձի դատել այդպիսի փաղանգ ունեցող կուսակցության։ Մտածեք ձեր կուսակցությունից ինչ անուններ են մնալու պատմության մեջ։ Եվ ամենակարևորը, եթե դաշնակցությունը չլիներ, դաշնակցության տեսակը չլիներ, որի մասին ես կանդրադառնամ, այստեղ դրա մասներն են շատ խոսում։ Մենք կլինեինք, դուք կլինեիք, պետություն, որ այսքան շատ խոսում եք, այդ պետությունը կլներ, տարածքներ, որի մասին խոսում եք, այս տարածքները կլներ, որտեղ որ մենք պետությունը հիմա ունենք։ Այսինքն այդքան ապերախտ կարա լինի մի սերունդ իր նախնիների նկատմամբ։ Դրա համար էլ այսօրին ենք էլի։ Բայց դուք չեք հասկացել, որ եթե այդ տեսակը չլիներ, այո, մահ կամ ազատություն ասող տեսակը չլիներ։ Այս դառը ճակատագիր ունեցող ազգը, դարեր շարունակ հալածված ազգը, ոնց էր պետություն ունենալու։ Հենց այդ տեսակն է ձեզ այս ժառանգել։ Այո, այն երթում տվողները, որոնք հարազատ են մնացել իրենց երթմանը, զենքի վրա են։ Այո, զենքի վրա են երթվում, զենքի վրա երթվող ձեր հարազատ միջավայրից արևմուտքից չգիտեք, քանիսը կան։ Մահ կամ ազատություն ասող, քանի ազգա ձևավորվել, պետությունա ձևավորվել։ Փարիզ գնացել մտել եք Պանթեոն, ինչ հանդե գրած, ովքեր են այդ թաղված, որոնց մահվան շնորհիվ Ֆրանսիան պետությունա ձեռք բերել, այդ է գրած։ Նյու Հեմշիրի կարգախոսը ո՞րն է, ապի ազատ կամ մեռի, հետադիմական են, հա։ Բայց ինչ են արել, որ ձևավորել են, այն ինչ որ ունեն։ Իսկ մենք այո, երդվել ենք եւ շարունակելու ենք երդվել բոլոր ուժերով եւ անգամ կյանքի գնով ծառայել Հայաստանի եւ հայության ազատագրության դատին։
Եվ այս ծառայություն արածներն են, որ մեզ այս պետությունն են ժառանգել։ Ոնց կարելի է դա ուրանալ։ Այս դաշնակցության ընդհանուր պատկերի մասին։ Ինչ է, եղել են այո սխալներ, փաստովումներ, իհարկե եղել են։ Եվ ամենաշատը մենք ենք մեզ մեր մեջ քննադատում։ Մենք մեր դաշնակցականներն են հենց բազմաթիվ հոդվածները, որ հիմա դուք բերում եք այդ հղումները հոդվածների, դաշնակցությունն անելիք չունի, ես չունի։ Դրանք մերոնք են ասել, այո, ազատ խոսք ա եղել, խոսել են, մարդիկ նաև տեսել են, որ շատ բաներ կարելի է մի քիչ այլ անել եւ այլ։ Խոնարհ դաս քաղեք դրանից։ Տեսնեք ինչն է, որ կարևոր է պետքա պահել, որ այսօր էլ ենք հասել այս վիճակին, հիմա կասեմ։ Դուք դրել եք ուզում եք թացը չորի հետ խառնած, թափել պտուղնել պտղաջրի հետ։ Եկեք թափեք, բան չեք ունենա։ Կկորցնեք այն ինչ-որ դաշնակցությունը առաջի հանրապետությունը ստեղծելով գոնե ունեցել ենք էս։ Էս էլ ենք հիմա կորցնելու։ Հիմա Հակոբ Մովսեսը, այո, ճիշտ է ասում, 60 տարի ժողովուրդը սպասել է։ Ես Հակոբ Մովսեսին եմ այդտեղ դիտում, ժողովրդի մեջ սպասել է դաշնակցությունը։ Կարող է այն դաշնակցությունը, որ դաշնակցությունն է բայց սպասել։ Հենց այն դաշնակցությունը, որի մասին ասեցինք, որ առաջի հանրապետությունն է կերտել, այդ դաշնակցությունն է 60 տարի առաջ է տարել, 70 տարի առաջ։ Այո, Հակոբ Մովսեսը սպասել է, աղա մի քիչ չի արդարացել իր ակնկալիքները, օքեյ, լավ։ Բայց դա սրտացավությունից է, եթե ասվում, ընդունում եմ։ Բայց եթե ասում եք, որ մերժեք են ինչ որ տեղի ունեցել 70 տարի առաջ, դաշնակցությունը 70 տարի, ինչ արել։ Այդպես չի ասում, չէ Հակոբ Մովսեսը, այդպես չեն սպասել։ Այսա է որ մեզ մտահոգում է։ Ադեկվատ լինենք, ասում է։ Հիմա եկեք ադեկվատ եղեք դաշնակցություն։ Ինչին ադեկվատ լինենք։ Դաշնակցության տեսակը գիտեք ինչ ասում։ Դաշնակցության տեսակը հետևյալ սկզբունքի վրա է հիմնված։ Պարզ, շատ պարզ սկզբունք է։ Համակերպվել նրան, ինչը փոխել պետք չէ, փոխել այն, ինչին հնարավոր չէ համակերպվել։ Էս է դաշնակցության տեսակը։ Եվ սա դաստիարակել է պետք ամեն հայի մեջ։ Ինչը ես փոխեմ, իմ տեսակը փոխեմ, այսօր ում ենք ուզում խաբել, խաղաղություն, անվտանգություն ում համար, ֆիզիկական գոյություն ունեցող հայի համար, թե հայ տեսակի համար, հայի ինքնությունը պահպանելու համար, անվտանգության բովանդակությունը հանել եք ասում եք անվտանգություն, ում է պետք է այդ անվտանգությունը, այդ ինքնության կռիվը չի դարեր շարունակ մեր ժողովուրդը տարել, այդ չի եղել, ինչ կապ դաշնակցությունը մտել է այդ կռվի մեջ, այո, իր ինքնությունը պահպանելու համար։ Եթե Ադրբեջանը մեր ինքնության հետ հարց չունի, Արցախը հայաթափեցին, ըն չեն ընկել ժառանգությունը վերացնում, ըն չեն եկեղեցիները քանդում։ 1915 թվին հայերին կոտորում էին ինչի համար, որտեղ ասում են դուք գավուր եք, դուք մեր տեսակը չեք, ապրում են Թուրքիայում հայեր, այո, ապրում են, ծագումով հայեր են ապրում Թուրքիայում, բայց այնքան, մինչև իրանք հակասեն իրենց սահմանադրությանը, որտեղ գրած է ինքնության մասին թուրքական, չկա ուրիշ ընդեղ փոքրամասնություն, կա թուրքական ինքնությունը կրող անձ, եւ եթե մեկը դրա դեմ խոսում է, դառնում է հրանտ դինքի նման ճակատագիր ունեցող մեկը, էս եք ուզում, որ Հայաստանի հայ ժողովուրդն էլ տես դառնա, մենք մեր ինքնությունից եթե հրաժարվենք, թուրքական ինքնությունը համարենք շատ լավ է, Յալդաշ, Գորդաշ, Կարդաշ իրար հետ սենց ապրենք, Յոլդաշ, Կարդաշ, այո, կասեն ապրեք ինչա, ձողաց ես խանգարում, ընես լավ բաներ կտրան, բենզինն էլ կգա, ամեն ինչ էլ կգա, ինչ ասես ձեզ կտրան, մենակ դուք չասեք, որ դուք հայկի սենունդն եք, չասեք, որ դուք հայ առաքելական եկեղեցու հետևորդ եք, չասեք, պայքարը սկսել է դաշնակցության դեմ, որովհետև ինքնություն կարողն է, պահպանիչն է, պայքարը սկսել է հայ եկեղեցու դեմ, որտեղ ինքնությունը կարող պահպանողն է։ Հիմա դուք եկել եք մեր ինքնության ոչնչացմանը ձգտող կողմի հետ զինադադարը ներկայացնում եք որպես խաղաղություն, ասում եմ, չարի հետ զինադադարը խաղաղության տեղ մի դրեք, չկա խաղաղություն, եթե խաղաղության հիմնական բաղադրիչները չկան, դա պիտի ձեռք բերվի մեր երկու կողմերի իրավունքները հարգելով եւ հարցերը լուծելով, փաթեթ կա։ Եվ երկրորդ,
ուժերի հավասարակշռության պայմաններում։ Ոչ նա կա, ոչ մյուսը կա։ Կա հաղթող ու պարտվող, ինչ ասում անում ենք։ Պարոն Եվ կա, Ռուստամյան, ավարտեք։ եւ ավարտում եմ։ Եվ չկա որևէ տեղ, որտեղ ես տեսնամ մեր ինքնությունը պահպանող որևէ նախադրյալա դրված այդ զինադադարի խաղաղության մեջ։ Էսա ուշքի եկեք, որտեղ մենք մեր 135 տարվա տերն ենք, պատասխան տալու ենք։ Դուք ձեզ 8 տարվա համար պատասխան տվեք։ Ինչ եք ստացել, ինչ թողեցիք։